Life from հաղորդման շրջանակներում այս անգամ հյուրընկալվել էր բեմադրիչ դերասան Դավիթ Հակոբյանը։ Նա խոսել է երկրորդ երեխայից հետո ունեցած դժվարությունների մասին, նա մասնավորապես ասել է. Երեխաների ծնունդները մեր կյանքում շատ հետաքրքիր զգացողություններ են բերում։ Ես մի քիչ տաքարյուն էի, նախքան դստերս ծնվելը։ Իմաստուն չէի, հաճախ էի կռիվների մեջ ընկնում։ Ես շատ հանդարտվեցի, ես հասկացա, որ ես հայրացա, ուսերը սանրացան, հասկացա, որ ես ինքս ինձ ամեն բան թույլ տալու իրավունք չունեմ, որովհետև ես պարտականություններ ունեմ։ Սա գլխավոր պարտականությունն է։ Երկրորդ երեխայիս որդուս ծնվելուց հետո ինքը մի քիչ ծանր հիվանդություններ տարավ, նույնիսկ անհույս, բայց հավատը մեզ օգնեց հաղթահարել։ Ես ու կինս խորապես հավատում էինք և այդ հավատը օգնեց մեզ հաղթենք։ Այն հիվանդանոցը, որտեղ որդիս պառկած էր, ամեն առավոտ հայտնում էին, որ մի երեխա մահացել է, բժշկությունը զարգացած չէ, լավ դեղեր չկային։ Նույնիսկ կնոջիցս թաքուն թուղթ եմ ստորագրել, որ կարող է առավոտյան չլինի, բայց եղավ, հավատացինք և եղավ, իհարկե դա եղավ մեծ տառապանքի գնալով։ Բայց ուրախ եմ, որ դա ապրեցրեց մեզ, որովհետև ես դա գրքերում չկարդացի, ես դա ապրեցի։ Ամիսներ շարունակ դժվար օրեր անցկացրեցինք, բայց հավատացինք և հաղթեցինք, ասել է Դավիթը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։